անցնենք հաջորդ օրակուլով, դա օրակուլ Զատմինյան է, եւ տեսնենք ինչ կտեսնեմ ես այս նոր քարտին։ Սրանով ես առաջի անգամ եմ փորձում եւ այսպես։ Առաջի քարտը, որը ես այստեղ տեսնում եմ, դա կարող է կապ ունենալ աթոռին, որին ես նստած եմ, կրեսլոյի հետ կապ ունի, իմ քարտերից մեկն է, իմպերատորի։ Այո, ուրախ եմ։ Հաջորդ քարտը, որը որ ես տեսնում եմ, դա ծանր ինչ-որ բան է, բումերանգի տիպի, որի վրա կարող է նկարված լինել ձուկ։ Այո, ուրախ եմ։ Հաջորդ քարտը, որը որ ես տեսնում եմ, դա կարող է լինել անակնկալի հետ կապված, սպիտակ ժապավենով, դա կարող է լինել պադարակ, նվեր։ Ընտիրը։ Անցնենք առաջ, փակում եմ աչքերս, հաջորդը։ Տեսնենք որն է։ Վուլկան, բաշնյայի նման է, կրակներ եմ շատ տեսնում։ Եվ եկեք ես էլ տեսնեմ։ Այո, լավ է, չէ։ Ոնց եմ սիրում, որ ես կարողանում եմ ճիշտ տեսնել։ Շնորհակալ եմ Արարչից, որ այս շնորհքը ինձ տվել է։ Անցնենք առաջ։ Հաջորդը դա կարող է լինել կարման, ինչ-որ ծանր բան, որ մարդը հազիվ կարողանում է տանել։ Օհ, հետաքրքիր էր։ Անցնենք առաջ, հաջորդ քարտը իմ 8 թվի հետ կապ ունի, դա կարող է լինել 8-ը, դա Սատուրնի հետ կապ ունի, կշեռք արդարության հետ։ Այո, տեսնում եք, շարունակենք, միգուցե շարունակեմ, ինչ կասեք։ Այստեղ ես տեսնում եմ Լիլիան, ճիշտ է, հաջորդը, ծաղիկները, այո, էլի փորձենք, երազի